Ցեզ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը ստանալու վերաբերյալ։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նիստ։ Արեմտյան Հայաստանի դեսարժան վայրերը՝ Գիլիկիայի Հայդար Լարլիջը։ ԵԱՀԳ Մինսկի խմբի համանախագահները Գոմերուն կոչկուղեն հնարավորինս շուտ վերսկսիլ երկխոսությունը։ Կանադան չեղարգել ռազմական արդատրանք Թուրքիա արդահանելու թույլտվությունները։ Գհրադարակվի Թոթովենցի արգելված վեպը Բաքուն, որտեղ ընդհանրապես չի հիշադակվի Ադրբեջանը։ Հայկ Մարտիրոսյանը Բելգրադի միջազգային մրցաշարի հաղթանակ։ Օրենք կայացած 2021 թվականի մարտի 3-ին Արեմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը ստանալու վերաբերյալ, հաշվի առնելով Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի հռչակագիրը, բոլոր այն անդամները, ովքեր կարող են ապացուցել իրենց դարակերը լալը և կարող են հիմնավորել իրենց ընտանեկան ցակումը, նույնիսկ մի քանի սերունդ վաղեմությամբ պաշտպանված են Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի կողմէ։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհուրդը գերաշխավոր է իր բոլոր անդամներու ազատությունն ու հավասարությունը։ Հաշվի առնելով Արեմտյան Հայաստանի Հանրապետության հայդարարությունը, քաղաքացին կընդունէ հետեւյալը. Ստանալով Արեմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, պատվով կհայտարարե, որ գարտացած է սահմանադրությունը ու կհաստատե բոլոր պայմանները, որոնք ուղղված են Արեմտյան Հայաստանի հայության քաղաքացիական և քաղաքական իրավունքներու գիրարմանը։ Պատվով կհայտարարե, որ ծնողներեն մեկը Արեմտյան Հայաստանի հայ է և կամ ցեղասպանություն վերապրած հայ։ Օրենք ամբողջությամբ հասանելի է մեր կայքին 5 լեզուներով։ Ապրիլի 13-ին Արեմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակին մեջ տեղի ունեցավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նիստը։ Նիստին ներկա էին նախագահ Արմենակ Աբրահամյանը, վարչապետ Սեդա Մելիքյանը, պաշտպանության նախարար Համիկ Սայաթյանը և պաշտպանության փոխնախարար Սուրեն Շահումյանը։ Օրագարկի նյութներ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ռազմական վարտաբեդությունը։ Մասնագետները քննարկել են տարածաշրջանի խաղաղության պահպանման ու ռազմական ուժերու համախմբման ուղղությամբ կատարվող աշխատանքներ։ Այդ աշխատանքներուն հնարավոր ակտիվ մասնագետներու ներգրավածության վերաբերյալ գարձիկներ, ինչպես նաև գազմագերպչական այլ հարցեր։ Ըստ մասնագետներու, հայրենանվեր բոլոր տեսակի գործընթացներուն կարող են միանալ ինչպես Արեմտյան Հայաստանի Հանրապետության, այնպես էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ հայրենիքի նվիրյալները։ Արեմտյան Հայաստանի հաթանահանքի Ամանոս Լեռներու ստորոդին գտնվող հրափոխային Հայդար Լարլիջը զբոսաշրջային վայր դարձնելու ուղղությամբ աշխատանքներ կկատարվին։ Տարեր առաջ հրափոխի ժայթակման արդյունքին առաջացած Հայդար Լարլիջը, որը կգտնվի ժայռերու մեջ, կհիացնի երկուսական փնությամբ և Ամանոս Լեռներու դեսարանով։ Հրափոխային լիճը, որտեղ հատկապես կարդանը ծաղկող ջրային երիցուկները դեսողական խնդրիկ առաջացնեն, այս վայրը գայցել են բնության և լուսանկարչության սիրահարները։ Ամառը լիճի մեջ ջուրի նվազման խնդիր կա, որը կանխելու համար աշխատանքներ կկատարվին։ Արեմտյան Հայաստանի քաղաքացիներուն խորհուրդ կուտանք այցելել Գիլիկիա և հատկապես Հայդար Լարլիջ, որպես իրենց ծննդավայրի մեկ մասնիկ, եթե հնարավորություն ունիք անպայման այցելեք։ ԵԱՀԳ Մինսկի խմբի համանախագահները Արցախի հակամարտության Գոմերուն կոչուղած են իրենց հովանի ներքո ինչքան հնարավոր է շուտ վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը, գսվի միջնորդներու համաձայն հայտարարության մեջ։ Ուղերձի մեջ համանախագահներ Իգոր Բոբովը, Ստեֆան Վիսկոնդին և Անդրու Շոֆերը վկայգոչելով իրենց մանդատը և դարաձաշրջանի բոլոր ժողովուրդներու գայուն, խաղաղ և պարկավաճաբակայի ցկտումը ընդգծել են, հատուկ ուշադրություն դարձնելու վերջնական համաբարբակ և գայուն կարգավորման ձեռքբերմանը։ Այս կապակցությամբ համանախագահները Գոմերուն կոչկուղեն համանախագահներու հովանի ներքո հնարավորինս շուտ վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը։ Անոնք վերահաստատեն իրենց հովանի ներքո ուղիղ երկկողմ խորհրդակցություններ կազմակերպելու իրենց առաջարկը, որպեսի Գոմերը առանց նախապայմաններու քննարկեն և համաձայնին իրենց առաջնահերթությունները արդացոլող համատեղ օրագարկը, նշված է ԵԱՀԳ գայքին տեղադրված փաստաթուղթին մեջ։ Միջնորդները քննարկություն հայտնած են հրաթաթարի ռեժիմի ամրապնդման գաբակցությամբ, հայտարարելով, որ ուշադիր կհետևին 2020 թվականի նոյեմբերի 9-ին Գոմերու միջև պայմանավորվածություններ ու կատարմանը։ Կանադայի արտգործնախարար Մարկ Կարնոն ապրիլի 12-ին հայտարարած է, որ իր երկիրը կչեղարկե ռազմական արդատրանք Թուրքիա արդահանելու թույլտվությունները։ Նախարարը նաև հիշեցուցած է, որ նախորդ տարվա հոկտեմբերին Կանադայի կառավարությունը գասեցուցած է ռազմական արդատրանքն ու տեխնոլոգիաները Թուրքիա արդահանելու թույլտվությունները։ Անոնք սպասած են հետաքննության արդյունքներուն, որոնք պետք է հստակեցնել մեղադրանքներու իսկությունը, առ այն, որ կանադական տեխնոլոգիաները Ադրբեջանի կողմէ գիրարվել են Արցախի զինված հակամարտության։ Խոսքը թուրքական Բայրակտար TB2 անոթաչու թռչող սարքերու վրա գիրարվող դիդարկման և թիրախավորման համակարգերու մասին է, որոնք կարդադրվին կանադական L3 Harris USCAM ընկերության կողմէ։ Մարկ Կարնոն հայտներ է, որ իրենց արդատրանքի նմանադիպ կիրառումը չի համապատասխան իր ոչ Կանադայի արդակին քաղաքականության, ոչ էլ Թուրքիայի կողմէ սրված հավաստիացումներուն, թե անոնց վերջնական օգտագործողը ինքը գլլա։
Դաշնակցական դագանք, այսպես անվաներ են ժամանակին կրագանակետ Վահան Թոթովենցին Բաքու է բքրելու համար։ Արձակագիրին ցերպագալեր ու քնթակահարեր են։ Քիրքը համարված է արգիլված և գորած է ընթերցողի սեղանեն շուրջ 90 տարի։ Թոթովենցի արձակով դարված Փանասեր Հայկ Սիրունյանը համալսարանի առաջին կուրսին հայտնաբերած է, որ գա սիրելի հեղինակի կորցմը, որը թերթ չէ գարտացած անգամ չէ լսած անոր մասին։ Նման հրաշալի վեբ ունինք և չենք հրադարագազ արդեն ավելի քան 50 տարի է։ Հայ քրագանակետները քրեթե չեն խոսած վեբի մասին։ Թամրազյանի նման վիթխարի մարդու քրագանակի դական աշխատություններուն մեջ 2-3 դողգա ընդամենը, որը Բաքու վեբին կվերապերվի գսե Սիրունյանը։ Վեբը փակացած է շուրջ 600 էջ է, այդ շրջանին Բաքու քիրքը կարելի է գտնել միայն ասկային քրատարանին մեջ սահմանապագորինագով դեղվույն գարտալու պայմանով։ Վեբի մեջ նկարագրված է, որ հայերը շատ ավելի մեծ ազդեցություն ունին Բաքուի մեջ, քան թուրքերը։ Մենք այս քիրքեն կարող ենք ընկալել, որ Բաքուն Ադրբեջան չէ, իսկ ադրբեջանցիները Կովկասյան բարձունակ թուրքն է։ Վեբի մեջ ոչ մեկ դող չեք հանդիպիր Ադրբեջան փարին։ Հայկ Սիրունյանի առաջարկը վերահրադարակել վեբը ընդուներ է Edit Print հրադարակչությունը։ Հրադարակչության վաճարկի և մարքեթինգի ավագ մասնակետ Թավիթ Սամուելյանը գսե ընդհանանախավաճարկը արձագանքը սպասված են մեծ է։ Վահան Թոթովենցի Բաքու վեբը ընթերցողի սեղանին գլա մայիսի 15-ին երահադոր վեբը կդպագրվի մեկ քիրքով։ Սերբիայի մայրաքաղաք Բելգրադի մեջ կայացել է Բելգրադի քարնանային շախմատի փարադոն անվամբ միջազգային մրցաշարը, որուն մասնակցել է 107 շախմատիստ 18 երկիրները։ Հայաստանի ներկայացուցիչներ Հայկ Մարտիրոսյանը և Շանթ Սարգսյանը հիանալի գերբով հանդես եկած են, թարնալով համապատասխանաբար ոսկե և արծաթե մեդալագիրներ։ Մարտիրոսյանը առաջին հորիզոնականը սպաղեցուցած է 8 միավորով, իսկ Սարգսյանը նրան զիջել է 6 միավորով։ Լավագույն երիագը եզրափակել է ԱՄՆ-ը ներկայացուցիչը Ռավեն Սթրեթը, որը վաստակել է 7 միավոր։ Բելգրադի մեջ կրանցած արդյունքներու շնորհիվ հայ շախմատիստները բարելավել են անհատական վարկանիշները՝ Մարտիրոսյանը 10 կետով, Սարգսյանը 6։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը գշնորհավոր է հայ երիտասարդներուն մաղթելով նորանոր հաղթանակներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Քևոր Քաջյան և Շարական անսամբլ Art Moonim-ի ստեղծագործությունը։Ինչ ավոր դարի է, խնդացեք շանաղ չներ, գարկվելու դարի է։ Դեսահարավագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։